Ողջույն, հարգելի հեռուստադիտող, եթերում օբյեկտիվ խոսք հաղորդաշարն է։ Այսօրվա մեր հյուրն է առողջապահության փորձագետ Դավիթ Մելիք Նուբարյանը։ Ողջույն, պարոն Նուբարյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Մենք ենք շնորհակալ։ Պարոն Նուբարյան, քանի որ վերջին ընթացքում առողջապահության նոր փոփոխությունները բավական լուրջ արձագանք ունեցան հանրության կողմից ու հատկապես բացական արձագանք, ուզում ենք անդրադառնալ դրան և հասկանալ հանրությունը պարզապես պատրաստ չէ նոր մեթոդների, թե այդ մեթոդները, այդ սիստեմը չի հղկվում նախապես, չի հստակեցվում, ներքին խոհանոցում գործառույթները բավարար կերպով չեն արվում, կիսատ պռատ ներկայացվում է հանրությանը, և երբ քաղաքացիները փաստորեն կանգնում են խնդիրների առջև, ստացվում է, որ պատկերն այնպիսին է, որ հասարակությունը պատրաստ չէ նոր փոփոխությունների։ Կխնդրեմ պատասխանել, որն է երկուսից մեկը։ Շնորհակալություն հարցի համար։ Իրոք, շատ կարևոր հարց եք տալիս։ Ու եթե ենթատեքստը հարցի պարզաբանենք, հա, որ մեզ լսող մարդկանց ավելի հետաքրքիր լինի, կարծում եմ խոսքը գնում է դեղատոմսերի մասին հիմնականում։ Այստեղ, տեսեք, երկու խնդիրն էլ կա ձեր ասած։ Երկար տարիներ, տասնամյակներ, հա, մենք սովորել ենք ձեռք բերել մեզ անհրաժեշտ դեղերը առանց որևէ, այսպես ասած, չակերտավոր խոչընդոտների, մենք մտել ենք դեղատուն, ուղղակի ասել ենք, ինչ մեզ անհրաժեշտ է, և դեղատան աշխատակիցը տվել է։ Դա արդեն կարևոր չի, դա հարևանն է մեզ նշանակել, դեղատան աշխատակիցն է նշանակել, թե բժիշկն է նշանակել։ Բայց այդպես չի եղել, եթե մեզ ավելի ավագ սերնդի ներկայացուցիչները լսում են, իրենք հավանաբար կհիշեն, որ խորհրդային միության ժամանակ նման բան անհնարին էր, այսինքն բազմաթիվ դեղեր, այդ թվում նաև հակաբիոտիկներ, այդ թվում նաև հորմոնալ դեղեր վաճառվում էին միայն ու միայն դեղատոմսով։ Հələ ես կարող եմ հիշացնել, ասենց մի հատ սուր բան կար դրած դեղատոմսերում, ասենց ձող, այդ ձողի վրա այդ ռեցեպտները դնում էին։ Բայց հետո ինչ տեղի ունեցավ։ Հետո խորհրդային միությունը փլուզվեց, և գիտեք, դժվար տարիներ էին, ոնց որ ասած, հարց դրան չէր հասնում, և հետո Հայաստանի Հանրապետության առողջապահության համակարգը առևտրականացավ։ Այսինքն դա սկսվեց դիտարկվել բոլոր կառավարությունների կողմից որպես բիզնես ոլորտ։ Որպես բիզնես ոլորտ։ Եվ եթե մենք նայենք շրջանառությունը, մոտավորապես 750 միլիարդ դրամի ընդհանուր առողջապահությունում շրջանառություն կա, մոտավորապես 250 միլիարդ դրամը վերաբերվում է դեղերի ոլորտին։ Դուք պատկերացրեք, ինչ մեծ բիզնես շուկա է դա։ Եվ իհարկե դեղերի ոլորտին, հիմա ուզեն թե չուզեն, ասեն ես ճիշտ եմ ասում, թե սխալ, ça տրավաբանական է, որ ձեռը տալիս, որ յուրին իրանց դեղերը վաճառում են, որովհետև ցանկացած դեղատոմս ինքը ենթադրում է որոշակի նախնական զննում, իսկ արդյոք այդ դեղը պետք է քեզ, այսինքն այսուհետ հարևանի նշանակածով դու չես կարող առնել, հա։ Եվ դա տրանսֆորմացվեց, ստեղծվեց այն իրավիճակը, որ մենք ունենք։ Տեսեք, հետո 2016 թվականին այդ ամբողջ իրավիճակը գնահատելով որոշում կայացվեց, որ դեղատոմսերը պետք է վերադառնան։ Եվ կհիշեք 2017-18 թվականի փետրվար ամիսներ, եթե չեմ սխալվում, այն ժամանակ թղթային տարբերակով ներդրվեց սա, էլի նմանատիպ արձագանք առաջացավ, էլի մարդկանց կողմից։ Ես հիշում եմ անգամ ատամնաբույժները հիմնականում բոյկոտեցին, ասելով, որ մենք մի քիչ այլ ենք։ Հետո տեղի ունեցավ կառավարության փոփոխություն, և այն ժամանակվա առողջապահության պատասխանատուները որոշեցին, որ թեև թղթի վրա դա մնաց, բայց որոշեցին, որ հետևողականություն պետք չի, և թող շարունակվի այնպես, ինչպես տասնամյակներով եղել է։ Հիմա ըստ էության, ուղղակի թղթի դեղատոմսի գրելու պահանջը, որը կար, փոխարինվեց էլեկտրոնային գրելու պահանջով, որը որ իրականում դյուրինացնում էր։ Պարոն Նուբարյան, ներողություն, ընդհատեմ, այդ շատ ճիշտ եք ասում, և այն, որ դա կարող է կանխվել ինքնաբուժության, որովհետև տակի հարևան X մարդը այդ դեղով բուժվել է, իրեն էլ կարող է ազդել, ես հասկանում եմ։ Խնդիրը հետևյալն է, կան որոշակի հետազոտություններ, մարդը ենթադրենք ունի քրոնիկ հիվանդություն, ինքը գիտի իր հիվանդության անունը, բայց երբ ինքը նորից պիտի զննման կարգ անցնի, որպեսզի իր համար էլեկտրոնային տարբերակով դեղատոմս գնեն, ինքը պիտի գնա բավական թանկանոց զննումների, ինքը չունի այդ հնարավորությունը, ինքը իսկապես ֆինանսապես դրան պատրաստ չէ, հետևաբար ստացվում է ոչ դեղորայքը կարող է ընդունել, իսկ ինքն իր հիվանդությունը լավ է տիրապետում, որովհետև եկեք ընդունենք, եթե մենք ունենք քրոնիկ հիվանդություններ, մենք այդ հիվանդությունների մեջ այնքան ենք ապրում և այնքան ենք կարդում կամ այնքան ենք խոսում, մենք մոտավորապես գոնե թե մեր կրած հիվանդությունների պատմությունը գիտենք,
Այս պարագայում, երբ դու մարդուն բացառում ես դեղատոմս վաճառելու հնարավորությունից եւ տիպում ես նրան անցնել որոշակի, ես նրանք փաստացի օրինակներով քաղաքացիների մեջբերումներ եմ անում, կան որոշակի հետազոտություններ, որոնք ենթադրում են 100.000 դրամ, 180.000 դրամ. Ես ձեզ հավատացնում եմ, որ այդ մարդիկ պարզապես չունեն եւ ստացվում է ինքը դեռ պիտի կարողանա այդ գումարը ունենալ, որպեսզի հետազոտվի, որ մի բան էլ կարողանա էլեկտրոնային, դեռ հենց չեմ ասում, թե էլեկտրոնային տարբերակով դուրս գրելու մեջ ինչ խնդիրներ կան։ Այո, նման դեպք բացառված չի, որ լինի, բայց այդտեղ պետք է հարցը մի քիչ ավելի լայնն է։ Այսինքն, այսօր մոտավորապես 1.5 միլիոն մարդ ունի այս կամ այն կերպ պետական պատվերի շրջանակներում հետազոտվելու եւ բուժում ստանալու իրավունք։ Բացի դրանից նաև կան առհատական դեպքեր, այսինքն օրինակ պոլիկլինիկաներում գործող հանձնաժողովների միջոցով, որ եթե իրոք առանձին դեպքերում անհրաժեշտ է ինչ-որ թանկարժեք հետազոտություն, որպեսզի բուժումը նշանակվի, մարդիկ կարող են օգտվել դրանից։ Բայց մեծ մաս դեպքերում, օրինակ հակաբիոտիկների նշանակման համար, ես ձեզ հավաստիացնում եմ, որպես երկար տարիներ թե գործնական, թե տեսական առողջապահությունում աշխատած մարդ, պոլիկլինիկական ծավալներում առկա անվճար հետազոտությունները ավելի քան բավարար են։ Եթե մենք տարեկան ունենում ենք մոտ 400.000 հոսպիտալացում, ապա մենք ունենում ենք 12 միլիոն այդ պոլիկլինիկա։ Այսինքն այդ մարդիկ հիմնական առողջության բեռը իրենք են տանում։ Ես վստահ եմ, որ լուրջ հիվանդությունների դեպքում մարդիկ միանգամից դիմում են հիվանդանոց։ Իսկ մի ոպե, այդ քրոնիկ, արդեն երկար տարիներ կրող հիվանդությունները, լուրջ հիվանդությունը մենք ինչի ենք կապում դեղատոմսի հետ։ Ես մենք խոսում ենք, ասենքան այն հիվանդությունների մասին, որոնք, բայց լուրջ հիվանդության դեպքում են, չէ՞, դեղատոմս դուրս գրում, երբ մարդիկը պարբերաբար, օրինակ թոքաբորբի դա ժամանակ են դուրս գրում, որը որ ամենևին հիվանդանոցային պայմաններում բուժում չի ենթադրում եւ կարող հոյակապ բուժվի պոլիկլինիկայի բժշկի մոտ։ Ինչ է դրա համար անհրաժեշտ, ռենտգեն եւ մեր պոլիկլինիկաները հավատացնում ձեզ թե Երևանում, թե մարզերում, ես ինքս առողջապահական ծիգում եմ աշխատել, որ ռենտգեն անելու նախաձեռնություն։ Որոշ պոլիկլինիկաներ գուցե ունեն նոր, չգիտեմ, ցարքավորումներ, որոնք շատ լավ է, բայց այդ բոլոր պոլիկլինիկաները չեն զինվել նոր ցարքավորումներով, որ մենք վստահ ենք։ Մենք հավատացեք, ունենք հատկապես մարզերում։ Իմ բժիշկը 10 օր առաջ, երբ էս թողուբոհը սկսվեց եւ օրենքը մտավ ուժի մեջ, ինձ ասաց, որ ինքը դեռ չի տիրապետում եւ չգիտի մեխանիզմը ոնց է լինելու, որպեսզի դուրս գրի ինձ համար էլեկտրոնային դեղատոմս։ Դեռ 3 այդ արձագանքը շարունակվում է։ Ինչ պիտի անեմ ես։ Այ որ վերադառնանք ձեր ամենաառաջի հարցի, երրորդի բազմակոմպոնենտը, այ երկրորդ կոմպոնենտը, այո, հնարավոր է, որ իմպլեմենտացիայի տեսանկյունից, ինչպես 18 թվականի փետրվար ամսին էլ նաև հիմա որոշակի անհարթություններ եղել են, այսինքն միգուցե նախապատրաստական աշխատանքները կարելի էր ավելի աշխուժ ու արդյունավետ տանել։ 18 թվականից մինչև այսօր միևնույնն չեն կարողացել այդ ներքին խոհանոցում տեղի ունեցող խնդիրները լուծել, միանգամից հիվանդներին գցեցին կրակը։ Այստեղ իրոք մի քիչ հարցեր կարող են առաջանալ։ Այստեղ էլ մի քիչ պետք է նայենք, որ բժշկական աշխարհը մի քիչ կոնսերվատիվ է այդ առումով եւ էլեկտրոնային տեխնոլոգիաները այնքան էլ հեշտ չեն ներդրվում, բայց մյուս կողմից ես էլ ես կարամ օրինակ բերեմ, մեր բժշկուներից մեկը, մեր գործընկերներից, ինքը իր նախաձեռնությամբ բացեց դեղատոմսը, դուրս գրեց առանց ոչ մի, հետո էլ զանգեց, ասեց, գիտեք, այնքան հեշտ էր։ Ուզում եմ ասեմ, սա կլինիկաներից մեկի ղեկավարն ասաց, որ ինքը խնդրել է, որ արդեն Արտմեդում պիտի ունենա հարթակը, որպեսզի դուրս գրի, իրեն պատասխանել են, որ դուք պիտի կնքեք պայմանագիր։ Տնորենը ասել է, որ կնքել են 2 ամիս առաջ, վերակնքել են մեր պայմանագիր, արդեն 10 տարեց ավել գործող կլինիկա է, ասել են, ոչ, այնտեղ մի կետ է փոխվել եւ այդ կետը փոխվել է բնականաբար այս օրենքի համապատասխան նոր հա պայմանագիր կնքելու համար, բայց որևէ կլինիկայի ղեկավարի չեն զգուշացրել, որ օրենք է փոխվել։ Ես որպես ղեկավար երբևէ չեմ կարող զգուշակել, որ նոր օրենքը օրենքի հաստատման պատճառով մեր հին պայմանագրերի մեջ ինչ-որ կետ կա փոխված։ Եթե դու չես իմացանում, չես իրազեկում, ղեկավարը երբ դուրս է գրում դեղը, հետո կտեսնեմ, որ չի կարողանում, հետո կապվում է, հետո այնտեղից այնտեղ են իրեն ուղարկում, այնտեղից այնտեղ, ես նրանք փաստացի օրինակներ եմ ձեզ ասում։ Նոր պարզվում է, որ ինքը պայմանագրի մեջ մի կետ կա, որը պիտի ավելացվի, նորից վերակնքվի պայմանագիրը, նոր իրեն իրավունք տան եւ իրեն խնդրել են սպասել 10 օր։
10 օրվա ընթացքում ինքը բազմիցս զանգ է տվել, որևէ մեկի հետ չի կարողացել կապվել։ Հիմա 10 օրվա ընթացքում դուք որպես բժիշկ, չգիտեմ, մարդ, քաղաքացի, ոնց կա ուզում եք կարող եք ընդունել, ինչ պիտի անի 10 օր հիվանդ մարդը։ Այսինքն, այս հարցը, նայեք, ոնց է, կա կարգ, որը որ կանոնակարգում է դեղատոմսի դուրս գրումը։ Եթե ես չեմ սխալվում, ամենայն հավանականությամբ այդ կարգում հետևյալ կետը կա, որ եթե ինչ-ինչ պատճառներով տեխնիկական էլեկտրոնային դեղատոմսը հնարավոր չի դուրս գրել, ապա կարող է դուրս գրվել թղթային տարբերակով։ Այսինքն, այդ հարցը չէ, չեն վաճառել։ Հայտնի բժիշկը իր սոցկայքում էլ գցեց այդ հայտարարությունը, ես կարծում եմ բոլորը տեսել են, դուք էլ վստահաբար տեսած կլինեք, ով ասաց, որ ինչ իրավունքով եք, ես 30 տարի աշխատող բժիշկ եմ, իմ գրված դեղատոմսը, այստեղ միգուցե ես մանրամասնային ծանոթ չեմ, բայց միգուցե ես այդ հարցն եմ ուզում ձեզ տալ, սահմանված այնտեղ դեղատոմսի սահմանված ձև կա, էլի միգուցե ես չեմ տեսել այդ բժիշկի ինչա գրել, ես հիշում եմ, ես բազմիցս տեսել եմ նաև այդ տեսակ գրված դեղատոմսեր հիվանդանոցում, հիվանդանոցի անունով, չի հիվանդանոցի անունով, ինքը հատուկ տենց ձև ունի, երաշերտ, մի խոսքով սահմանված կառավարության կողմից, եթե տեխնիկապես հնարավոր չի, ապա կարելի է նաև այդ տարբերակով անել, էլի։ Բայց հենց այդ տարբերակով է արվել, որ դեղը չի վաճառվել, ասվել են, որ ասվել է դեղատանը, որ ավելի լայն նայենք։ Սա չի անցնում։ Այդ դեղատոմսերը ունեն 3 հիմնական նպատակ։ Եթե մենք համաձայն ենք, որ ինքնաբուժությունը վատ է, եթե մենք համաձայն ենք, որ հակաբիոտիկների անվերահսկելի կիրառումը վատ է, իսկ համոզված եմ, դուք էլ լսած կլինեք դեղատան աշխատակիցներից, որ այդ փոփոխության ներդրումից առաջ մարդիկ գնացել են, մեծ քանակությամբ գնել են, հետո այդ մարդիկ դա սպառելու են ու դա վնաս է տալու իրենց առողջությանը, եւ երրորդը, եթե մենք համաձայն ենք, որ բուժումը պետքա նշանակվի բժշկի կողմից, այլ ոչ թե պետքա նշանակվի ամենայն հարգանքով հարևանների ու բարեկամների, ամենայն հարգանքով դեղատան աշխատողներին, բայց իրանք իրավունք չունեն դա անել, որովհետեւ դա վնասում է։ Եթե մենք այդ 3 գաղափարի շուրջ համաձայն ենք, մենք կարող ենք 2 բան անենք։ Մենք իսկապես այդ կողմ հանգստանում ենք քաղաքացիների առողջության։ Ես չգիտեմ ով ոնց, ես այն ինչ որ ասում եմ, ես հավատում եմ դրան։ Ես ձեր մասին չեմ խոսում, որովհետեւ ինքը դուք չեք դրել։ Ուզում հասկանալ, մենք ունենք բազում օրենքներ, որոնք չգիտեմ, անգամ վնասում են այդ օրվա հաց գնելու հնարավորությունը քաղաքացու։ Դուք իսկապես ո՞ւմ եք ուզում համոզել քաղաքացուն, որ դեր առողջության համար է ուզում ասեմ, որ ես հավատում եմ դրան, որ այո, այն ազիտրոմիցինի քանակը, որ հայ ժողովուրդը օգտագործեց կոവിഡ്ի ժամանակ, դա արդեն իր առողջությանը վնաս է։ Այն կապերը, այո, կոവിഡ-ը մեզ չի վնասում, այդ դեղն է։ Այո, հավատացեք, որ նույն չափ վնաս է տվել այդ ազիտրոմիցինի քանակները, որ մենք օգտագործել ենք, քան կոവിഡ-ը։ Այդ կապերի հետազոտությունների թիվը, որ մեր հայ ժողովուրդը անցավ, դա իրան վնաս է տվել։ Բայց մարդը թող գնա հետազոտվի, կապը անի, տեսնի փոխաբորբե, հետո գնա հակաբիոտիկ խմի։ Բայց հիմա էլ ասում եք, ինչ է գնացել արել քան կապը։ Ես տենց բան չեմ ասել։ Ով որ ասել է, իրան ասել։ Մի րոպե, պիտի արվեր, թե չպիտի արվեր։ Դուք ասացիք մեծ քանակությամբ Ամերիկայի կամ Եվրոպայի ցանկացած բժշկի հարցրեք, ասեք, ինչքան կապի, քանի կապը է կարե կոവിഡ്ի դեպքում։ Իրենք անգամ մակաբիոտիկ չեն խմել, ես հիշում եմ, ես բազում ընկերներ ունեի, ինքեր ընդ հավատում էին։ Ցուցանիշները։ Չէ, բայց թոքաբորբի դեպքում էին նշանակում։ Բայց չի օգնում դա, վիրուսի դեպքում չի օգնում։ Խնդիրը դրանում, այսինքն մենք սովոր ենք գործել ինչ որ կներեք բարից համար հայկական տարբերակներով, բայց աշխարհը հայկական տարբերակներից վաղոց դուրս է գրվել, կա գիտություն, կա ապացուցողական բժշկություն, այն ինչ որ ես ձեզ ասացի, դա գիտության հիման վրա է, եւ ես հավատում եմ դրան, եթե մեզ լսող մարդիկ չեն հավատում, ես իրոք անկեղծ ցավ եմ ապրում դրա համար, որտեվ դա այդպես չի, որտեվ չի կարելի կիլոներով ակաբիոտիկներ օգտագործել, որտեվ դա վնաս է ձեր առողջությանը։ Ես ինչքան որ adekvat մարդ եմ տեսել, անգամ բժշկի նշանակած ակաբիոտիկները անիմաստ հատեներ ու ռենգեներ անցնել, թաքուն չի խմել, համարելով որ հակաբիոտիկ ինքը չի ուզում ընդունել, բայց բժշկին ասել է, մենք եկեք ընդունենք։ Հիմա այս 3 գաղափարը ես ուղղակի կներեք, որ մեթե այս 3 գաղափարը մենք ընդունում ենք, դա ոնց որ ամեն մարդ ինքն է որոշում, սա հո պարտադրանք չի, սա ես ասում եմ գիտության կարծիքը, եթե ընդունում ենք, այո, խնդիրներ միգուցե կան, ես դեմ չեմ, իհարկե կան, չեն կարա չլինեն, բայց եկեք այդ խնդիրները վերհանենք եւ պահանջենք խնդիրների լուծում, այլ ոչ թե ասենք, դե չէ, չստացվեց հերթական անգամ, եկեք շարունակենք ապրել ոնց որ ապրում ենք։ Գիտեք, հետաքրքիր է, որ ղեկավարությունը թույլ չի տալիս, որ քաղաքացին առանձնապես մասնակցի կամ խանգարի իրենց որոշումները, բայց այն որ կառավարությունը, չգիտեմ, չհղկված, համակարգը չմշակված,
որոշում եք ասում եւ այդ համակարգը մտնում է իրականություն եւ սկսում է վնասել քաղաքացուն, այդ դեպքում ասում են ինչի եք բարձրաձայնում, ինչի եք բոյկոտում։ Դուք որ գնում եք քննության, ժամանակին վստահ եմ գնացել եք քննության։ Քննության տեղն է, դասախոսին խնդրել եք, ասել եք թողեք պատրաստվեն։ Հիմա ինչի եք քաղաքացիներին պարտադրում, որ իրենք հարմարվեն ձեր բաց թողումներին։ Սպասեք, մինչև ծրագիրը յուրացնեն։ Սա ինչ է նշանակում։ Ես այլ բան եմ ասում։ Մի րոպե, մի հարց եմ ուղղել։ Հորմոնալ դեղամիջոցներ, դուք որպես մասնագետ կարող եք ասել, կան մարդիկ, որոնք իր ողջ կյանքում պիտի խմեն։ Իհարկե կան։ Հիմա այդ մարդկանց չեն վաճառում այդտեղ, որովհետև բժիշկը դուրս չի գրել։ Բժիշկը չի տիրապետում համակարգին, դրա համար դուրս չի գրել։ Հասկանալ եք, ինչի դուրս չի գրել։ Ինչ անի ինքը։ Միգուցե խնդիրը բժշկի մեջ, հա։ Բժիշկը ծրագիրը չի յուրացրել, ասում է սպասեք, հա, համակարգի մեջ է, 10 օր չկա։ Ես արդեն ասացի, ինչ կարող է լինել այն մարդու հետ, ով պիտի խմի ամեն օր հորմոնալ դեղորայք, բայց չի խմում։ Որքանով որ ես տեղյակ եմ, իսկ մեծ հավանականությամբ ես եմ դա ճիշտ է, եթե տեխնիկական խնդիրների պատճառով էլեկտրոնային դեղատոմսը չի կարող դուրս գրի, ապա ինքը պետք է դուրս գրի սահմանված ձևաչափի թղթային դեղատոմս։ Ահա։ Այսինքն այդ հարցը թղթայինը չեն վաճառել դեղատանը համարելով, բայց արդյոք սահմանված ձևաչափի ա եղել։ Դա կարևոր է։ Տեսեք, մենք չենք խորանում նրբությունների մեջ։ Մենք միանգամից ինչ որ իրավիճակ ենք ներկայացնում։ Ես իդեպ ձեզ ասում եմ, Հայաստանում հայտնի, դա ինչ որ բժշկի ի միջայլոց ասեմ, ես ձեզ ասում եմ, Հայաստանում հայտնի բժշկի մասին, ով ունի տասնյակ հարյուրավոր հիվանդներ։ Ես դեմ չեմ, կարող է այդ մարդը ակադեմիկոս ապրող, ես չեմ էլ ճանաչում մասին։ Չէ, մենք կարող ենք ինքը ամեն օր ինքը, բայց երկիրը չի ասում, որ եթե սա անվանի բժշկի դեղատոմսա, ես երկիրը ասում է, եթե սա երկրի կողմից հաստատված ձևաչափը, ես նոր կվաճառեմ։ Դրա համար այդտեղ կարևորը մենք հասկանանք, այդ մարդը ինչ է դուրս գրել, իրա ասենք պայմանական ձեղատոմսը, թե պետության կողմից։ Ես վստահ եմ, որ եթե սա լիներ եվրոպական երկրներում ու մի շարք քաղաքացիներ, օրինակ, կանգնեին փաստի առաջ, որոնք քրոնիկ հիվանդություններ ունեն եւ ամենօրյա գրաֆիկով դեղ են խմում, բայց չեն կարողացել գնել, ես վստահ եմ շատ լուրջ խնդիրների առաջ կգաններ։ Տվյալ կառավարությունը կամ գոնեթե առողջապահության նախարարությունը։ Մեզ շատ հաճախ թվում է, որ մեր երկրում ամեն ինչ ինչ կատարվում է ունիկալ է, դա այդպես չի։ Մեր երկիրը այն ինչ որ երկրում կատարվում է, բոլոր ձևաչափերը սակում ենք մերը։ Իսրայելում, որը որ, գիտեք, աշխարհի ամենահարուստ, ու խոսքով կազմակերպված եւ առողջության առաջնային պահպանման ամենալավ ունեցող երկրներից մեկն է, որպեսզի դու անց գնաս, քո ընտանեկան բժիշկին տեսնես, դու երկու շաբաթ հերթ կանգնես։ Ես ասում եմ փաստ, որտեվ դա է։ Ես էլ կարող եմ փաստ ասել, որովհետեւ Իտալիան, որը ունի ամենալավ համակարգը, իր երկիրը բնակվում է Եվրոպայում, եթե ասվում է, որ սա շտապ է, խնդիր կա, դա հաջորդ իսկ օրը չես ընդունում։ Շտապը մեր երկրում էլ է այդպես, եթե շտապ է, մենք ունենք կներեք շտապօգնության ծառայություն, մենք ունենք անհետաձգելի բուժօգնության ծառայություն, որը որ աշխատում է։ Այսինքն շտապը լրիվ ուրիշ է, այստեղ խոսքը գնում է պլանային դեպքերի մասին, որը որ մեծ մասն է, 12 միլիոն դեպքն է, որ մեր ԱՀՊ ուղակի բժիշկները իրենց ուսերին տանում են, շատ ցավոք է։ 12 միլիոն ի՞նչ։ Այո, այցելություն, 12 միլիոն արդեն ասի, 12 միլիոն այցելություն, դա վիճակը, դա փաստ է։ Ես դες հղումն եք արում, ասում եք։ Գնային հաջողությամբ ասում եք 40,000 դեղատոմս է դուրս գրվել, ուրեմն համակարգը աշխատում է։ Ես չեմ ուրիշ բանի մասին եմ խոսում, այսինքն այդ դեպքերը Անգլիայում գիտեք ինչ հայտարարակ վիճակա հիմա տեղի ունենում։ 1 միլիոն բրիտանացի սպասում է, որ իր հերթը գա, որ իրան բուժ ծննում անցկացնի։ Մենք պարտադիր պիտի այդ օրին հասնենք։ Չէ, պիտի հասնենք։ Այդ 1 միլիոնից 300 հոգի էլ արդեն մահացել, որտեղ հերթը չի ասել։ Ուզում եմ ասեմ, այս խնդիրները մենք էլ ենք վերում այստեղ։ Այս խնդիրները ամենտեղ կան, անկամ մեզանից տասնյակ անգամ ավելի հարուստ երկրներում։ Ներողություն, բարոյն, սիստեմը, մարդիկ հանգիստ գնում էին բժշկի, իրենց դեղերը գնում էին, առնում էին, իսկ եթե մահանում էին, դա հիմա դուք ֆինանսավորում էին դեղագործական ընկերություններին։ Դուք երկու հակասում բան եք, մարդը գնում է, առնում է դեղամիջոց, որը չի կարելի օգտագործել եւ այլն, կմահանա, այս դեպքում էլ բժշկի մոտ չի կարող գնալ, այս դեպքում էլ բժշկի չի հասցնի գնա մի 300 հոգու նման, կմահանա։ Չէ, ինչի՞ Անգլիայում կարողացան չհասցնել, մահացան, մեր մոտ անպայման չեն մահանա։ Դուրս չգրելու պատճառով ես դες հավաստեցնում եմ, չեմ կարծում, որ ինչ որ մեկի կյանքին վնաս։ Եկեք տեսնեն քաղաքացիները ինչ խնդիրների առաջ են կանգնել, որովհետև ունենք, չնայած որ ավելի շատ են կայքերում, բայց տեսնենք մեզ մոտ քանի քաղաքացի է դժգոհում։ Այնքան մեկ ներվայնանում է, դեղի լոկու չի տա մեզի։ Ճնշումում եմ, բարձրացել էր, գնացինք դեղ առնելու, մեզ դեղ չտվեցին։ Հիմա եկել եմ, որ գրեն, գնամ ստանամ։ Եթե հիվանդն ինքը ի վիճակի չի, իր ուրիշը պետք է իրա փոխարեն այդ դեղորայքը ստանա, այդ մարդն էլ հետը ոնց որ
արդեն մի հոգի էլ չէ, երկու հոգի ընկնում են ինչ-որ բարդությունների մեջ, ու որը չեմ կարծում եմ ոչ մեկին էլ չի շահում։ Եթե այտենց ասենք, թե միա դեղա ինձ պետք ալերգիայի համար գիշեր տվելա վրս այդ ալերգան, ես չեմ կարողանում օգտվել, մինչև չկան բժշկուններ, երբ կբարյաճեն գրեն եւ այլ եւ այլ։ Կան դեղեր, որոնք որ շատ անհրաժեշտ են, էլի, ասենք հիվանդը ոնց կսպասի online դեղատոմսի, ես այդպես եմ մտածում, չգիտեմ։ Դեղեր կան, որ ես չգիտեմ ինչ ձևի են հիմա անելու, որ ամբողջ կյանքից վերջը պետք է խմեմ։ Ես ճնշման դեղ խմում եմ, հորմոնային դեղ է կոչվում, մետոտրեքսատ, ռեմատոիդ արտրիտ խմում եմ, բան խոլեստերինի դեղ ամեն օր խմում եմ, ամեն օր խոլեստերինը, եթե դի մտնում այս ցուցակի մեջ չմտնեմ, կոնգոր խմում եմ։ Ես դեղեր առնում եմ, հիմա պետք է հասկանամ, տալու եմ թե չէ իմ դեղը։ Պետք է գնամ հասկանամ, էլի։ Խնդիրն է լինում, հա, կապի հետ կապված շատ է կախում, իսկ հաճախորդները չեն սպասում այդքան։ Նշանակումները, երբ որ մենք չենք տալիս, այսինքն իրանք չեն ունենում դեղատոմս, դրանց վրթովում են, մեզ են վիրավորում։ Ծրագիրը շատ վատ է աշխատում, կախում է անթատ ու նորմալ չեն կարում հաճախորդին սպասարկենք այդ ծրագրով։ Համեր հիմա պոլիկլինիկայում այդքան զարգացած չի էլի, բժիշկները անգամ չեն կարողանում այդ ծրագրով դուրս գրել տեղը, որ մենք կարողանանք միասին աշխատել։ Այն որ համակարգը չի գործում, սրանք դեռ մեկ դեղատան գուցե, հա, արձագանքն է, չնայած որ ես արդեն լսել եմ բազմիցս, դրանք կայքերում են տեղադրված, այսինքն համակարգը չի գործում։ Այն որ մենք խոսում ենք, որ բժիշկը չի յուրացրել ծրագիրը, դա էլ այդքան ազնիվ չի, այսինքն ծրագրային խնդիր կա։ Հետևաբար, եթե 18 թվականից դա թղթի վրա գրված դրված էր, չէին կարողանում իրականացնել, արդյոք չարժեր իսկապես հասցնել իդեալական մակարդակի, ես էլ եմ արդեն ունեցել այդ մասին ասելու, որովհետև եթե կառավարությունը որևէ օրենքի առաջ քաշում եւ անմիջապես դա դնում է իր արման մեջ, ուրեմն ինքը պիտի գործի իդեալական։ Հետևաբար ինքը, այդ որ ասում եմ ներքին խոհանոց, սա հիվանդանոցների, բժիշկների հետ, փող, չգիտեմ, կլինիկաների լիցենզիաների վերակնքման, եթե այնտեղ կետեր են փոխվել, այս ամեն ինչը դեռ պետք է նախորոք արվեր, հետոնոր բարձրաձայնվեր, որ այսպես է լինելու, որ ընդամենը քաղաքացուց հասներ բժշկի մոտ, դեղատոմսը վերցներ, գար։ Ոչ թե ասեին ծրագիրը կախում է, դեղատան աշխատողներն ասեին, որ չգիտեմ, մենք չենք կարողանում այդ ծրագիրը աշխատեցնել։ Շատ իմիջիալով դեղատաների ասում են, դե դուք կզրկվեք լիցենզիայից, եթե չեք կարողացել աշխատեցնել։ Հիմա եկեք հասկանանք, այս իսկապես հիվանդը, որը ամեն օր խմում է հստակ դեղ, ես կարծում եմ, որ նրանց մեջ բոլորը ադեկվատ էին, ես էլ եթվում կարծում եմ, որ ադեկվատ եմ, ասում եմ, որ ես ամենօրյա համակարգով պիտի խմեմ դեղորայք, որը չեմ կարող գնել, եթե չկա այդ էլեկտրոնային դեղատոմս։ Ուզում եմ, որ բարձ լինի, մարդկանց բարձրացրած հարցերը շատ կարևոր են։ Այն ինչ որ մենք տեսանք, իրոք կարևոր հարցեր են, օբյեկտիվ հարցեր են, եւ մարդիկ իրավունք ունեն այդ հարցերը բարձրաձայնելու։ Կարևորը, որ նաև որոշումներ կայացնողները այդ հարցերը լսեն եւ արձագանքեն։ Բայց սրա հետ կապված մեծ մաս մեր քաղաքացիների, որ բարձրացնում են, ես զգացի ստեղ, որ շատ ինքնաբուժության էլեմենտներ կա, ինչը իհարկե այդքան էլ լավ չի, էլի։ Ամեն դեպքում ես վերադառնում եմ այն մտքին, որ ասեցի, որին ես անկեղծ հավատում եմ։ Բժիշկը պետք է նշանակի բուժումը, այլ ոչ թե քաղաքացին ինք անգամ, եթե ինքը իր հիվանդությունը լավ գիտի։ Ինչ վերաբերում այնտեղ կարևոր հարց են չէ՞, եթե մարդը չի կարող օրինակ գնալ ստեղ, այո, որոշակի անհարմարություն կարա լինի, այդ մարդը մեկին պետքա լիազորի, այդ լիազորը։ Դուք ձեր հարևանի համար քանի անգամ կգնաք։ Ինչքան որ հարևանը ասի, հավատացնում եմ, ձեզ կգնա։ Չեմ կարծում։ Բայց դե որտեւ ինձ լավ չեք ճանաչում։ Չէ, ես էլ իմ հարևանի համար պատրաստ եմ, բայց 1 տարուց ավել կարծում եմ հետո կարողա չկարողանա։ Ինչ վերաբերվում է դեղատոմսին, ինքը երկարաժամկետ, այսինքն ինքնամենակ կարճաժամկետ չէ, այսինքն բժիշկը կարա նշանակի ինչ որ մի երկար կուրս, ու մարդը պարտավոր չի այդ դեղատոմսը հենց հիմա գնա ամբողջը առնի։ Եթե ես չեմ սխալվում, ու տենց էլ կա, ինքը կարա մաս-մաս առնի, այսինքն դեղատոմսը ուժի մեջ չէ։ Ինչքան է ուժի մեջ, 1 տարվա կտրվածքով է ուժի մեջ։ Ինչքան որ բուժման կուրսն է, եթե չեմ սխալվում, բժիշկի կողմից։ Չէ, եթե ինքը ամբողջ կյանքում պիտի խմի, եկեք հասկանանք։ Այսինքն ամբողջ կյանքում խմելը հետաքրքիր նրբություն ունի, օրինակ ճնշումը, չէ՞, ճնշման դեղերը ամբողջ կյանքում պիտի խմես, բայց դու ըստ ուղեցույցի, որը որ այսօր հաստատված է, 3-ից 6 ամիսը մեկ պետք է գնաս բժշկի, որ ինքը նայի արդյոք քո դեղերը ադեկվատ են թե չէ, եւ եթե անհրաժեշտ է փոխի։ Այս ամեն ինչը մտածված է, որ մարդիկ գնան եւ իրենց առողջությունը ավելի լավ հետևեն, որտեղ
Եթե դու չես գնում մասնագետի մոտ, ինքդ ես որ լավ բանը չի բերում։ Մենք գիտենք, չէ՞, որ մարդիկան ֆինանսապես չեն կարողանում, օրինակ 3 հատ կարող են հաբ գնել։ Բայց ես ինչ է լինում այդ դեպքում։ Իրանք կարող են գնել այդ դեղատոմսից հենց 3 հատ։ Ու դա համակարգում երևում է, որ այս մարդը գնել է 3 հատ, օրինակ, հələ 30 հատ էլ այսքան ժամանակով անցնում, ինքը կարա գնի։ Ի դեպ, միջալոց 18 թվականին այդ օբյեկտիվ հարցերից մեկն էր, որ բարձրաձայնում էին թե ուժաշխատողները, թե պացիենտները, եւ օրինակ այդ մի հարցը հաշվի է առնվել, հա, ասենք էլեկտրոնային տարբերակով։ Ես ասում եմ, համար է, որ հասարակությունը պարզապես չի սիրում օրենքներ, հասարակությունն է բարդացնում։ Եկեք հասկանանք հետևյալը, ինչ իրավունքով կարող է առողջապահության նախարարությունը, որովհետև եկեք համաձայնենք, որ ամենաթանկ բանը մեզ համար առողջությունն է։ Ինչ իրավունքով առողջապահության նախարարությունը առանց հստակեցնելու ամբողջ համակարգը սիստեմի նախապես աշխատում է, չի աշխատում, փորձարկումներ անել ամիսների վեր, մի ամբողջ տարի կարելի էր փորձարկումներ անել, այս տարի չմցնել ուժի մեջ, մյուս տարի մցնել, ինչն էր հրատապությունը։ 18 թվականից մինչև այսօր որ չէին մցրել, թող մյուս տարի մցնեին։ Այդ հարցը ճիշտ կլինի տալ առողջապահության նախարարության ներկայացուցիչին, դուք հասկանում եք, ես այդ հարցին չեմ կարող։ Դե ցավոք երևի չենք կարողանա իրենցից հյուր ունենալ։ Տեսեք, եթե մենք հանդիպենք եւս, ասենք 2-3 շաբաթ հետո մենք կտեսնենք, որ խնդիրները մեծամասնամբ լուծվել են։ Այո, էլի կրկնեմ, մարդկանց պետք է լսել, անպայման հաշվի առնել։ Միգուցե իմպլեմենտացիայի հետ կապված, այո, եղել են որոշակի դեժավյու առաջացնող խնդիրներ, բայց ռեֆորմը պետք է առաջ գնա, որտեղ այն 3 բանը, որ ես ասացի, իրոք մեզ վնասում է։ Մեզ որպես հասարակություն, մեզ որպես հայ մարդիկ, իրոք մեզ վնասում է, որովհետև դուք ճիշտ ասացիք։ Մենք շատ չենք ու քանի գնում քչանում ենք եւ մենք ամեն մեկս պետք է փոխենք մեր վերաբերմունքը մեր առողջության նկատմամբ։ Եվ այդտեղ մտնում է նաեւ ինքնաբուժությունը, այդտեղ մտնում է նաեւ ոչ պիտանի դեղերի սպառումը, այդտեղ մտնում է նաեւ անիմաստ հետազոտություններ անցնելը, հա? Եվ մի քիչ կենտրոնանանք ինչի է սա արվել։ Միգուցե քանի լավ չի արվել, ես դեմ չեմ, հա, որոշ պանդումներ օբյեկտիվ են, բայց ինչի է արվել, եկեք օգնենք իրար հետ, որ այդ ռեֆորմը ավարտին հասցնենք։ Ո՞վ օգնի։ Քաղաքացին։ Դա որովհետև շատ տարօրինակ է, քաղաքացին ոչինչով չի օգնում, բացի խնդիրներ ու բարդություններ ձևավորելուց։ Բայց ասում եք քաղաքացին դե օգնի պետությանը, թող ինքը իր չմշակած բաց թողումները օգնի իրեն թողան, այդ տենց ոչ է լինում։ Այդ տենց է լինում։ Չէ, տենց չի լինում։ Բայց այսինքն կայացած հասարակությունը 2 տարեկան երեխային ասես բալիկ ջան, դու եղիր խելոք, դու քնիր 6 ժամ օրվա մեջ, որովհետև մայրիկը մեղք է, դու ո՞նց ես կարծում։ Շատ հաճախ 2 տարեկան, 3 տարեկան երեխան շատ հաճախ ընտանիքում մտնոլորտ ու միջավայրը փոխում, այդ ճիշտ, որ ասեն գալի ասում է, պապա, ինչ ես կողքս ծխում, 2-3 տարեկան։ Այդ է հենց միջավայրը փոխում, հենց 2 տարեկան երեխան օգնում է։ Ես չեմ տեսել որևէ քաղաքացու, որի արձագանքը որպես, չգիտեմ, մեսիջ, որ իրենց գործը թերի է, ընդունվի, որովհետև օրենքը հաստատվել է։ Գնացեք ոնց ուզում եք ձեր բժիշկների հետ ձեր հարցերը լուծեք։ Ինչ արձագանք է եղել կառավարության կողմից։ Ես որքանով որ տեղյակ եմ։ Մարդիկ խեղճու կրակ հենց հիմա կանգնած ասում են դեմա որ այսպես լինի, ես ինչ եմ անելու։ Իսկ ես կարծում եմ, որ ձեզ նման մարդիկ, օրինակ առողջապահության փորձագետ, բժիշկներ պիտի ասեին, օրենքը մի մտցրեք, որովհետև դեռ իսկապես չենք տիրապետում։ Եկեք մեզ տվեք ժամանակ, մենք իդեալական տիրապետ ենք, մենք աչքերս փակ, հա, մի հպումով այդ դեղատոմսը համակարգչային մեթոդով անենք, ու մենք ձեզ բոլոր, չգիտեմ, տվեք հնարավորություն 3 ամիս։ Դե դուք ձեր մեջ, այսինքն մասնագետները, չէ՞, պիտի ասեն։ Տեսեք, տրամաբանության տեսանկյունից շատ ճիշտ բան եք ասում, այսինքն վիճել ձեր ասած է հնարավոր չի։ Բայց կա նաև օբյեկտիվ իրականություն, որում մենք ապրում ենք։ Օբյեկտիվ իրականությունը այնպիսին է, որ մենք անընդհատ կարող ենք ռեֆորմները հետաձգել։ Ես ասացի 18 թվական փետրվար ամիս ներդրվեց նույն արձագանքներ։ Հետո ինչ եղավ։ Հետո փաստորեն 6 տարի հետաձգվեց։ Կարելի էր եւս 6 տարի հետաձգել, եւս 6-6։ Ձեր ասածը տրամաբանական է, դուք ճիշտ եք, բայց օբյեկտիվ իրականության մեջ չի լինում տենց, որտեղ որ սկսում ես հետաձգել, հա, հետաձգվում է։ Ապավագրությունը։ Գիտեք հələ Եփանից են խոսում ապավագրության ներդրման մասին։ Եթե չեմ սխալվում 95 թվականից արդեն եղել է ռազմավարական մոտեցում, որը պետք է ներդրվի։ Այսօր արդեն 2024 թվականն է անընդհատ հետաձգվում է։ Այո, որովհետև ինչ վերաբերում է, ինչ վերաբերում են նրան, որտեղ պիտի պետությունը իշահ իրեն աշխատի, որովհետև առողջապահության մենք հասկանում ենք, հիմա բոլորս մեքենայի առողջ ապահովագրություն արել ենք,
մենք ուզեինք, չուզեինք պիտի անենք, բայց մենք շատ լավ տեսել ենք ինչ փուլերով ենք մենք անցնում։ Հիմա թեման դրա մասին չէ, բայց մարդիկ 3-4 ամիս սպասում են, որ այդ փոխանցումները տեղի ունենան, որ իրենց մեքենան վերանորոգեն եւ կարողանան վարել։ Իսկ մարդը այդ ամեն ինչը ժամանակին ստանում, ինչքան մարդ, ինչքան կներեք ծեծ ու ջարդա վերացել, չէ՞ լավ։ Մենք էլ ենք Հայաստանում ապրում։ Եկեք իրականում ընդունենք, որ ես իմ ստեղծած աշխարհը։ Եկեք իրականում ընդունենք, որ ծեծ ու ջարդապատ ունենք։ Դե ես հիշեցի մեր վարչապետի խոսքերը, ով իմիջիալոս 18 թվականին ասում էր Ժողովուրդ ջան, չհասկացաք ի վերջո, որ այս տեսախցիկները որևէ վթար չեն կանխել, որովհետև մենք միևնույն է ունենք նույն թվով վթարներ եւ մեր վարչապետն ասում է, ուրեմն ուսումնասիրություն արել է, չէ՞, որ ասում է։ Ես ապահովագրության մասին եմ խոսում, ապահովագրությունը։ Չէ, բայց եթե մենք այդպես վստահաբար կարող ենք ասել, թե քանի ծեծ ու ջարդ է վերացել, ես ես կարող եմ ամեն առավոտ տեսնում եմ վթարներ, դրանց քեսի մասին խոսել, որ այդ ծեծ ու ջարդերը շարունակվում են։ Մյուս քեսը չէ, բայց ես կարծում եմ, որ adekvat մարդը այն ժամանակ էլ այդպես չէր վարվում, օրենքից հետո էլ այդպես չի վարվում, դա տեսակ է, ինչ որ առումով։ Բայց խնդիրը նրանում է, որ ինձ համար շատ ավելի կարևոր էր առողջապահության ապահովագրությունը առաջին հերթին առաջ քաշել, հետո նոր մեքենաների, որտեղ բնականաբար առողջապահությունը շատ ավելի կարևոր է։ Եվ ես իմիջիալոց են քաղաքացիներից եմ, ով ինքն էր առաջինը գոռում, ասում էր շատ կարևոր է առողջապահության ապահովագրություն։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք այն մասին, որ մենք ուզում ենք եվրոպական մոդելներ մեզ մոտ իրականացնել։ Լավ, դնենք այդ մոդելն էլ մի կողմ։ Անկամ ես այդ, չգիտեմ, կրոնի, մշակույթի, հարաբերությունների մոդելի ընտանեկան ձևաչափը, այդ եթե դնեմ մի կողմ, կա հետևյալը։ Մենք խոսում ենք եվրոպական մեթոդներից, եկեք հասկանանք, Եվրոպայում բանկային տոկոսը 2-3% է։ Եվրոպայում մի շարք երկրներ, ես հիմա հասկանում եմ, որ բացառություններ կլինեն, բայց ես խոսում եմ այն երկրների մասին, գոնե թե որտեղ եղել եմ եւ փաստում եմ։ Տրանսպորտը անվճար է։ Կոնկրետ երկրում արդեն 8-րդ տարին է անվճար է, եւ դա միայն ավտոբուսներին չի վերաբերում, այլ նաեւ գնացքներին եւ այլն։ Այդ երկրում մինիմալ աշխատավարձը 2000 եվրո է, անկախ նրանից դու վարսահարդար ես աշխատում, վաճառող ես աշխատում ինչ որ խանութում։ Մինիմալ աշխատավարձը 2000 եվրո է եւ ավելի բարձր, հետեւաբար։ Ճիշտ մի հատ հարց տամ, էլ կներեք, որ ընդհատում։ Արվեստի գործչին բանկը երբեւե չի կարող մերժել։ Դուք ո՞նց եք կարծում, մեր երկրի այդ 365 օրվա մեջ ամենակարևոր իրադարձությունը որն է։ Չգիտեմ։ Ես ես ասեմ որն է։ Դա կառավարության հաշվետվությունն է ազգային ժողովում։ Ո՞վ է դրան ուշադրություն դարձնում էր քաղաքացիներից։ Իսկ ո՞վ է լսում քաղաքացու ձայնը։ Այ որտեվ քաղաքացիներ ուշադրություն չի դարձնում, տեղից է սկսում։ Եթե մենք սկսենք պահանջել, դուք տեսեք բոլոր բարոյական։ Ես դրա համաձայն եմ, որ միշտ ասել եմ, որ եթե ինչ-որ բանին դեմ եք, ցերի քաղաքացիներ, միասնական արձագանք եք։ Եթե քաղաքացին հասկանա, որ ինքն է հարկ վճարում եւ իրականում այս երկիրը գոյատևում է իր հարկերի շնորհիվ, անկամ որ վարկ ենք վերցնում, մենք հարկ ենք տալիս, այդ վարկը հարկով է փարկվելու։ Քաղաքացու մեջ մենք դա պետք է, դրա մասին պիտի խոսենք։ Սա է ամենակարևորը։ Մենք քաղաքացին հոգնում ենք։ Հիմա եթե մենք խոսում ենք միասնականության մասին, ես եմ ասում, ասենք ապահովագրություն, SSS բոլոր հարցերը շատ կարևոր, մենք խոսանք, ասենք հարգելիներ, մենք ձեզ ընտրել ենք, մենք հարկ ենք վճարում, այս հարցը պետք է փոխվի։ Դա մար ես պատկանում եմ, որ ես երկրի ամենն չէ, որ մեր հաղորդումը ոչ մի օբյեկտիվ խոսք։ Քաղաքացու շատ հաճախ չեն լսում, եթե այդ քաղաքացին մեծ բանակով չի հավաքվում։ Դե լավ։ Դե չէ, հենց դուք մեկին են լսել։ Հենց դուք ասեցիք։ Ինչի՞ չեն միասնական դառնում։ Ինչի՞ չեն միասնական դառնում, որովհետև արդեն վախենում են։ Համատեղ բոլորս խոսենք, որ մենք հարկ ենք վճարում եւ մենք մեր հարկերի դիմաց պահանջում ենք։ Բավարար է, դուք լավ օրինակները բերեցիք։ Այս մակարդակի ծառայություն, եթե մենք հանդուրժում ենք այսօրվա փողոցներով, եթե մենք հարկ վճարելով հանդուրժում ենք այս փողոցներով քշել, ուրեմն պետք չի ոչ մեկին մեղադրել։ Եթե մենք հարկ վճարելով, որևէ քաղաքացի հասկացել է, որ ինքը կարող է հանգիստ դատի տալ կառավարությանը այս տեսակ ճանապարհների համար։ Դատի տալ ես չգիտեմ, բայց մենք պետք է, ինչու՞ դուք Եվրոպայում կարող են, եթե օրինակ իր մեքենան վնասվի, եթե իր մեքենան վնասվի ասֆալտի այդ ոչ բարեկարգ վիճակի պատճառով, հաստատ իրեն փոխհատուցելու են, բայց որևէ քաղաքացի դա չի անի։ Ռետորական ինչ-որ խնդիրներ, բո մենք պետք է այդ խոսենք, որ հարգելի քաղաքացիներ, այսա ցիվիլ այդ այն երկրները, որոնք հասել են հաջողության, սա է ճանապարհը, մենք մեր վճարած հարկի դիմաց ստացած արժեքը պետք է գնահատենք։ Սա է, եւ պետք է խոսենք սրա մասին։ Պարոն Նուբարյան, ի՞նչն է խնդիրը։ Քանի որ նոր ռեֆորմների մասին ենք խոսում, հիմա տրանսպորտի փոփոխությունները հետ կանչվեց այդ օրենքը, որովհետեւ, չգիտեմ, բոյկոտը չեղավ առանձնապես, ես չեմ համարում, որ դա բոյկոտ էր, բայց այնուամենայնիվ ինչ որ բան հասկացան, որ այնպես չէ։ Երբ ես առաջին անգամ ասացի, որ մոտավորապես դա դառնում է 300 դրամ, ինձ անգամ հուշեցին, ասեցին, չէ, 300 չի, 180 է, 260 է եւ այլն։
Ինձ թվում էր ավելի լավ էր հետ չկանչվել, որովհետև ոնց որ թե 260 կմնար։ Հիմա հետ է կանչվել, առաջ է գալիս 300-ով։ Հիմա այս քաղաքացին չի հասցնում զբաղվել այդ խնդիրներով։ Այս քաղաքացին մենակ նստած մտածում է, լավ, ես ոնց եմ տարվա սկզբում վճարելու այն տրանսպորտի համար, որով պիտի գնամ բժշկի, որ պարտադիր մի հատ էլ զննում անցնեմ այնտեղ, թարմ զննում, որ բժիշկը ինձ կարողանա իմ այն հին քրոնիկ 100 տարվա ցավոք, 100 տարվա հիվանդության վրա նորից դեղ էլեկտրոնային դեղ գրի, որ ես այդ դեղը վերցնեմ ու էլ չեմ ասում դեմ մնացածը, հա։ Այդ որ ասում եք եվրոպական, այո, շատ լավ է հնչում, եվրոպական, բայց ամեն ինչ փայլող ասում է, բան չէ, որ ոսկի է, չի կարելի եվրոպայ միշտ տեսնեք, հենց այդպես բերեք առանց մի տեսակ հասկանալու, որ ինչ երկիր ենք մենք, բերել մի անգամ տեսնեք կիրառել։ Այս ժողովուրդը 70,000 դրամ փող է ստանում, դուք ո՞նց եք այդքանը բարդում այդ մարդու գլխին։ Ժողովրդակավարական երկրներում համակարգը տենց, այսինքն եթե մարդը վճարելով հարկ ստանալով ինչ որ X ծառայություններ, լավ, վատ, դա կարևոր չի, նորից գնում է ընտրության եւ ասենք ընտրում է ինչ որ X ուժին իր ցանկացած, ուրեմն քաղաքացին գոհ է դրանից, սա է, եւ մենք պետք է քաղաքացուն այդ միտքը հասկանա, որ հարգելի քաղաքացին։ Դուք շատ լավ նշեցիք, գրագիտությունը շատ կարևոր է, որ մի բանը քաղաքացին հասկանա, ինչին է դեմ, ինչին է կողմ։ Ես չեմ ուզում պիտակավորեմ քաղաքացիներին, որովհետեւ մենք ապրում ենք այն հասարակության մեջ, որում ապրում ենք, սա փաստ է, բայց դա պիտի ընդունենք։ Դե բայց այդ օրենքները մենք սիրենք այն մարդկանց, այնպես ոնց որ կան, ես ասում եմ, դա բայց կարևորը որ մենք խոսենք, ես մի քան անգամ ասացի, կարևորը որ այո, մարդիկ խոսան, ու սենց հաղորդումները շատ կարևոր են, որ այդ մարդկանց ձայնը բարձրաձայնվի, ու կարևորը որ նաև այնպես լինի, որ մարդկանց մտահոգություններն էլ լսվեն եւ արձագանքվեն։ Ես համոզված եմ, եթե վերադառնանք դեղատոմսերին 2-3-4 շաբաթ հետո ամեն ինչ հարթված կլինի եւ այդ ձայները միգուցե հրապարակ։ Ես կարծում եմ հարթված չի լինի, պարզապես անձորությունից այլևս լռելու են։ Չէ, որովհետեւ հիմա նոր մի օրենք իրականացնեն։ Ես այդ առումով ոչ։ Շատ լավ է, որ դուք լավատես եք։ Ես իհարկե ի համեմատ ձեզ շատ վատատես եմ, բայց միգուցե հանրային դաշտում չեն ասում, վայ, մենք լսել ենք։ Չէ, դիտեք ինչու լռեցին տրանսպորտի համար։ Իհարկե օրենքը հետ կանչվեց դրա համար եւ երկրորդ, որովհետեւ ավելի բարդ բան եկավ այդ մարդկանց գլխին՝ առողջություն։ Դեղ գնելու այսօրվա խնդիր է։ Վաղը եթե հաց գնելու խնդրի առաջ կանգնեցին, էլ չեն անդրադառնալու դեղատների խնդիրներին։ Ես ձեզ հավատացնում եմ։ Ես մնում եմ բայց իմ կարծիքին, որ դեղ գնելու հետ կապված այդ երեք պատճառը, որ նշեցի, իրոք անհամեմատ ավելի շատ օգուտ կտան մեր մարդկանց, քան ասենք այդ առանձին Վերջերսի մնկերներից մեկն ասաց, որ գիտի երիտասարդ ծնողներ, ովքեր տեղի անտեղի հակաբիոտիկներ են գնում եւ տալիս են երեխաներին, ես դրա հետ կարող եմ համաձայնել։ Ես այն մայրիկներից էի, ով բժշկից թաքուն, իդեպ հենց պոլիկլինիկայում բժշկի կողմից նշանակված ամենահզոր հակաբիոտիկները, որ նշանակվում էր իմ երեխային, ես թաքուն չեմ գնել, չեմ վճարել եւ ասում եմ շնորհակալություն երևի տատերին, այն որ ասում եք տնական բուժումով մի զբաղվեք, բայց շնորհակալություն է տատերի բուժմանը, որ բնական միջոցներով ես կարողացա դեմ դառնել եւ այդ հակաբիոտիկներից հեռու մնալ։ Ես հասկանում եմ, որ մենք ունենք նաեւ չտրամաբանված ինչ որ հարևանը խմել է, իրեն օգնել է, մենք էլ գնանք խմենք, ես հասկանում եմ, բայց դա շատ ավելի քիչ է, քան համատարած բոլոր քաղաքացիների գլխին օին բերել, որովհետեւ X տատիկը որոշել է իր ընկերուհու, չգիտեմ, դեղատոմսով ինքն է բուժվել։ Դա օին չի։ Եվ հավատացեք, ես հույս ունեմ, որ այս ռեֆորմը իրոք հաջողության տեղ կհասնի, եւ մենք մի քանի տարի հետո կտեսնենք, թե սա ինչ դրական արձագանք ունենում, թե ես մենք մի բանի մասին խոսացինք, քաղաքացիների իմիջիալոց հիասթափության, մենք մի բանի մասին խոսացինք վիճակի հաշվին, մի քանի անգամ խոսացինք, որ այսօր այո, մեր բնակչության զգալի մասը ֆինանսապես լավ վիճակում չի, իսկ այդ չհիմնավորված մեծ քանակությամբ դեղերը, որ մարդիկ գնում են, այդ չհիմնավորված հետազոտությունները, որ մարդիկ անցնում, իսկ ինչպես է դա անդրադառնում իրանց գրպանի վրա, այս սրա մասին էլ մենք, ես մենակ առողջ շատ հնարավոր է պարտքը, այդ 250 միլիարդը ես հենց այնպես չասի, դա մի հատ մեծ դեղագործական բիզնես է, որը որ ուզում է, որ շատ դեղ ծախսի, այդ 250 միլիարդից գալի տոկոսը այսօր մեր քաղաքացիները չհիմնավորված վճարում են, այդ գումարով ինքը կարար, ասենք, չգիտեմ, ներդնել իր երեխայի կրթության ինչ-որ բան, կամ ինչ-որ մի կարևոր բան առնել իր ընտանիքին, բայց ինքը առնում է անպետք դեղ, անպետք թանկ հակաբիոտիկ։ Մեր բժիշկներն է, գիտեք, շատ հաճախ բրենդ են գրում, ասպիրինը պետք լինի 800 դրամանոց։ Մենք գիտենք, որ բժիշկները հստակ դեղատների հետ գուցե եւ աշխատում են ինչ-որ կոմպոնենտներ ստանում են, այդ ամենը ինչի շատ կապ ունի։ Քաղաքացիները սրա մասին է պետք իմանան, որ այդ չհիմնավորված դեղը դա նաեւ վնաս է իրենց գրպանին։ Կներեք սա, բայց կարևոր բանն է, ես ուզում եմ հնչի։ Դուք շատ լավ ասացիք, եկեք չպիտակավորենք, որովհետեւ մի քանի, չգիտեմ, գրագիտությունից պակաս քաղաքացու
պատճառով չպիտակավորենք մեր քաղաքացիների գիտակցության մակարդակը, բայց հիմա այդ նույնքերպ ասում եք, հիմա մի քանի քաղաքացու սխալ իր առողջության հանդեպ, սխալ մոտեցման պատճառով մենք որոշել ենք ռեֆորմներ անել։ Սա համատարած բան է, մարդիկ մեղք չունեն, որովհետև այդ կապը տարիների ընթացքում բուժաշխատող քաղաքացի կապը ինչ-ինչ պատճառներով խզվել էր։ Եվ հիմա նպատակ կա այդ կապը վերականգնել, վստահությունը վերականգնել, սա շատ կարևոր բան է։ Դուք լավ է, որ այդքան լավատես եք, բայց ես կարծում եմ, որ սա իր հետ դեռ էլի այլ հետևանքներ է բերելու, դե ես կարծում եմ պետք է օբյեկտիվ լինել, պետք է ռեալ տեսնել խնդիրները, անկախ նրանից իրականությունը դառն է թե քաղցր է, դու պետք է իրականությունը ուղիղ տեսնես, ինքնախաբեությունը մեզ բերել հասրել է շատ վատ օրի։ Ես ոչ ասում եմ, որ լավ է, որ քաղաքացին ինքնաբուժությամբ է զբաղվում, բայց նաև գիտեմ, որ հիմա երբեմն մարդ իր, չգիտեմ, հայացքներով է չափում աշխարհը կամ մարդկանց, և ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդով առիթ է ունենում հակաբիոտիկ կամ հորմոնալ հա դեղեր գնել, ուրեմն ինքը պարտադիր բժշկի ցուցումով է դա անում։ Հիմա այդ խնդիրը ձևավորվել է, մի քանի գիտակից մարդ ասում են դե մենք ինչ անենք, մի քանի լավ էլի գիտակից մարդ ասում է, որ բայց ես 10 օր ոնց չխմեմ, եւ այդ մարդիկ իսկապես ունեն առողջական խնդիրներ, ես ամենօրյա գրաֆիկով հիմա շփում ունեմ հստակ քաղաքացու հետ, ով նոր է վիրահատվել եւ հենց այս պահին հորմոնալ դեղի կարիք ունի, բայց ինքը չի կարողանում դա ստանալ, որովհետև բժիշկը չի կարողանում դուրս գրել, իրեն էլ դեղատունը չի վաճառում։ Եվ ինքը ունի բազմաթիվ արդեն ձևավորված խնդիրներ, պատասխանը հետևյալն է։ Կամ միասին փորձել անել այնպես, որ սա հաջողվի, կամ միասին փորձել ասել, դե լավ ապրում ենք, էլ եկեք շարունակենք ապրել, ոնց ապրել ենք։ Ես առաջինի կողմնակիցն եմ, եկեք միասին անենք այնպես, որ ճիշտ ռեֆորմները լավ հաջողություն ունել, մի գուցե եւ իրանց իմպլեմենտացիան սկզբից դանդաղում է։ Ես դրան եմ հավատում։ Իսկ ես հավատում եմ նրան, որ յուրաքանչյուր կառավարություն, ոլորտ, եթե ինքը անում է նոր արարություն եւ քաղաքացուն չի հարցրել, ուզում ես թե ոչ, ուրեմն ինքը պիտի բարի լինի, իդեալական մակարդակի հասցնի, այն համակարգը, որը վերցրել է Եվրոպայից եւ ուզում է այստեղ կիրառել, հասցնի իդեալական մակարդակի եւ անթերի ներկայացնի մարդուն։ Երբ մենք խանութից շոր ենք գնում, եթե վրան մի փոքրիկ թերություն է լինում, մենք կամ չենք գնում, կամ չենք գնում։ Ձեր միտքը հասկանալի է։ Հիմա չի կարելի ասել քաղաքացիներ, եկեք ձեր առողջության հաշվին, անտերյակության հաշվին, այս խառնաշփոթի հաշվին, ներեք մեզ, տվեք մեզ հնարավորություն ձեր առողջության հաշվին մեր սխալները ուղենք։ Ես սրա հետ համաձայն չեմ։ Ես ինքս ղեկավարել եմ իշեմիկ ինսուլտների ներդրման ծրագիրը, եւ այդ ծրագիրը այսօր հաջողությամբ աշխատում է եւ իրոք մարդկանց կյանքում, բայց իմպլեմենտացիայի արդյունքում ժամանակ, ոնց ասեմ, անընդհատ մեծ դժգոհություններ էր լինում, 4 անգամ ազգային ժողովում քննարկում եղավ, չհասկացանք ինչի համար, հասկանալի է, մարդիկ մտա, դա նորմալ է, ընթացքում էլ հա որոշ խնդիրներ կային, բայց անընդհատ դա չի լինում իդեալական, գներեք, իրական կյանքում չի լինում իդեալականի հասցնել, դա չի լինում, միշտ լինելու են կան ու խնդիրներ, որ դու պետքա իմպլեմենտացիայի ժամանակ շտկես։ Էտա պրակտիկան ցույց տալիս։ Հավատացնում եմ ձեզ։ Չի լինում։ Պարոն Նուբարյան, ես շատ ուրախ եմ, որ մեր հանդիպումը շատ օբյեկտիվ ստացվեց, որովհետև քիչ է լինում, որ մենք կարողանում ենք խոսել երկու տարբեր, ասեմ, մեդալների կողմից։ Եվ ես կարծում եմ, որ այս տեսակ զրույցները շատ արդյունավետ են մեր հեռուստադիտողի համար, որովհետև եթե ես խոսում եմ որպես հեռուստադիտող, դուք բնականաբար ինձ պատասխանում եք մյուս հարթակից, որտեղ գուցե քաղաքացին չի տեսնում։ Ես հուսամ, որ այս օբյեկտիվ զրույցի շնորհիվ շատ քաղաքացիներ կհասկանան, որտեղից է խնդիրը, կլինեն հանդուրժող թե ոչ, ես կարծում եմ քաղաքացիները կորոշեն, բայց ես շնորհակալ եմ, որ համաձայնեցիք լինելու իմ հյուր այսօր։ Ձեզ եմ մերսի հրավերի համար, իրոք շատ ակտիվ եւ կարծում եմ լավ խոսակցություն ստացվեց։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք հանդիպենք հաջորդ չափած, տեսություն։